Ես ճիշտն ասած չեմ գտնում ռելևանտ հիմա քննարկեմ ինչի համար են այսքան ոստիկաններին բերել։ Նոստ երևույթ ունեն ինչ-որ վախեր, բայց վախերը ապարդյուն են շատ պարզ պատճառով, այստեղ տեղի է ունենում ընդամենը Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեի պաշտպանությունը, որ քվեյա ավազակություն, քվեյա գողություն տեղի չունենա, իսկ ցավոք մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ գործող իշխանությունները, բացի նրանից, որ ավելորդ է ասել ինչ օրը գցեցին երկիրը, ինչ օրը գցեցին հայ ժողովրդին, դրա հետ մեկտեղ լրիվ արդեն սանձերը թողած, անջատված, խելքներին ինչ փչում խոսում են, խելքներին ինչ փչում անում են, բայց դա ի վերջո կլիներ իրենց անձնական, հա, հոգեվարքի կամ հոգեկան առողջության խնդիրը, եթե դա ուղիղ չանդրադառնար Հայաստանի Հանրապետության վրա բոլոր առումներով։ Պարոն Աբովյան, ի վերջո ակնկալիք այսօր Կենտրոնական ընտրական հանձնաժողովից, որը ղեկավարում է Փաշինյանի հետ աշխատած, Փաշինյանի հետ ընկերություն արած Վահագն Հովակիմյանը։ Ես հույս ունեմ, որ յուրաքանչյուր պաշտոնյա, նամանավանդ այն պաշտոնյան, որը պատասխանատու է Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած ընտրությունների արդար, ազնիվ եւ ճիշտ, սենց ասենք, հա, սենց ձևակերպեմ, արդյունքների հնչեցմանը չի ենթարկվի այս կամ այն առումով ճնշումների։ Տեսեք, շատ սենց հանգիստ, կոռեկտ, չեմ ուզում հիմա, գիտեք, այն գլխից ինչ որ բաներ ասել, եւ կկատարի պարզապես իր պարտականությունները, այլ ոչ թե SMS-ա դող ընկած, հա, ապօրինի ինչ որ մի որոշում կընդունի։ Ես մեծ հույսեր ունեմ, իրականում այստեղ պետք է շատ հստակ եւ պարզ հասկանալ, որ պայքարը իրականում տեղի է ունենում ոչ թե եւ ոչ այդքան առանձին քաղաքական ուժի ոտնահարված իրավունքների պաշտպանման պարագայում, մասնավորապես Բարգավաճ Հայաստանի, այլ խոսքը գնում է առհասարակ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական գործընթացների տրամաբանության։ Ինձ համար արդեն ակնհայտ է եւ պարզ, որ այն լրիվ ապուշ, հիմար, սուտ, շինծու հայտարարությունները, այսպես կոչված ընտրակաշառքներ կամ չգիտեմ, հա, օրինազանցություններ, դա իբր ընդդիմությունն ա դա արել, դա ուներ միայն մեկ նպատակ, որ այսօրով իրենք ինչ որ մի ձև փորձեն հավասարակշռեն, որովհետև իրենց կողմից արված խախտումները ակնհայտ են, իսկ ընդդիմությանը վերագրվող իբր, հա, խախտումներ իրենք հələ սենց պետք է քննության առարկա լինեն եւ այլն, դատեր, այսինքն մենք չունենք փաստագրական ոչ մի տվյալ բացի ապօրինի, հա, հրապարակված տարատեսակ, չգիտեմ, ձայնագրությունների եւ այլն։ Պարոն Աբովյան, ներողություն, վարչական դատարանը հայտնել է, որ մերժել է Բարգավաճի հայտը, սակայն միևնույն ժամանակ դատավոր Արթուր Ավագյանը արձանագրել է խախտում եւ վերաքվեարկություն նշանակելու անհրաժեշտություն։ Սա ի՞նչ է նշանակում։ Դե ես հույս ունեմ, որ առհասարակ յուրաքանչյուր գործընթացը, որը Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անելու է, լինելու է կրկին, հա, օրենքի շրջանակներում։ Ինչ վերաբերում է անցած դատերին, ապա դուք, հարգելի գործընկերներ, ուղիղ եթերով տեսնում եք, թե ինչպես փաստաբանները եւ երրորդ կողմի ներկայացուցիչները, մասնավորապես Ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները, Արծվիկը Մինասյան, Արամը Վարդևանյան, մեր փաստաբանները ուղղակի ոչնչացրեցին, ուղղակի ոչնչացրեցին այն հիմքերը, հա, համաձայն որի ըստ մեզ ապօրինի որոշում էր ընդունվել չեղարկել երկու ընտրատարածքներում տեղի ունեցած ընտրությունները։ Ի վերջո, եթե իրենք այդ իրար հակասող, հա, որովհետև սկզբից իրանք հաստատում են այդ ընտրությունները, հետո զգում են, որ չէ, Բարգավաճը անցնում է, չեղարկում են եւ մենք ըստ էության ունենում ենք մի իրավիճակ, երբ որ Բարգավաճը ցավ են կպած այս իշխանությունները եւ այս իշխանությունների, ցավով եմ արձանագրում, հա, ներքո գործող Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունում է մի որոշում, որը ոչ մի, կրկնում եմ, իրավական ոչ մի շոր հիմքեր չունի։ Տեսնենք ինչպես կշարժվեն իրադարձությունները, համենայն դեպս մենք պետք է հասկանանք, հարգելիներս, եւս մեկ անգամ կրկնում եմ, սա առանձին Բարգավաճ Հայաստան կուսակցության պայքարը չէ, որ անցնենք պարլամենտ։ Դա ենթախնդիր է, կարևորագույն խնդիրը պաշտպանել, թույլ չտալ, որ ավազակագողություն լինի մարդկանց իրավունքի, նույնիսկ այն մարդկանց, ովքեր միգուցե մեզ հետ համաձայն չեն, հասկանում եք, որովհետև սա որակավորումները, կարծում եմ, իրավապաշտպանները կտան ինչ է, բայց դրա հետ մեկտեղ էլ կցանկանայի, որ այս բոլոր գործընթացներին, այլ ճիշտ, եկեք զարմանքով արձանագրենք, որ այսպես կոչված առաջադեմ պետության ներկայացուցիչները կամ դիտորդական առաքելությունները պատշաճ ձևով չեն արձագանքում այն խուլիգանությանը, որը տեղի է ունենում, որը ոտնահարում է կարևորագույնը՝ ժողովրդավարությունը։ Ժողովրդավարություն ղժղժալով հերա անիծեցին այս երկրի, իսկ հիմա երբ որ ակնհայտ, ուղիղ, բաց, առանց ոչ մի ինչ որ այլևայլությունների ունենք բազմաթիվ փաստեր իշխանության կողմից ուղղակի ընտրական պրոցեսի ջախջախման, հա, պարագայում ձենները փորներից դուրս չի գալի։ Պարոն Աբովյան, հիմա երկու ընտրատեղամասերում ընտրությունները իմպերատիվ բնույթ են կրում, թե կամայական սկզբունքով է որոշվել լինի, թե չլինի, ինչ ասում ընտրական։ Տեսեք, ախր կամայական որոշումը չի կարող լինել շատ պարզ պատճառով, որովհետև եթե նույնիսկ ենթադրենք, չնայած դա այդպես չի, բայց եթե ենթադրենք, որ կային հիմքեր չեղարկել, չնայած կրկնեմ, դա այդպես չի, բայց եկեք, հա, աննորմալության կանք, չնայած հիմա երկրում ամեն կանխավարկածն էլ աննորմալության։ Ընտրական օրենսգիրքն ինչ։ Հա, ընտրական օրենսգիրքը եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է հետեւյալը. ոչ ոք իրավունք չունի զրկել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն քվեարկելու եւ իր քվեին տեր կանգնելու իրավունքից։ Վերջ։ Սա է սահմանադրական հիմքը բոլոր որոշումների։ Ընդդիմությունը մանդատները վերցնելու է։ Ես չեմ կարող ընդդիմության համար ինչ-որ բան խոսել եւ այս պարագայում հիմա մանդատների մասին անգամ խոսք չի գնում։ Հիմա գնում է խոսքը ընդամենը մարդկանց քվեի պաշտպանման։ Ես հասկանում եմ ենթատեքստը, որ ասում եք, կարծում եմ առայժմ վաղ է այս թեմայի շուրջ խոսել, տեսնենք ինչպես զարգացումները կշարժվեն եւ ես ընդդիմության, հա, ողջ ընդդիմության համար պատասխանատու չեմ կարող լինել, չնայած դրան կարելի է արձանագրել, որ ամբողջ իրական ընդդիմությունը կիսում է Բարգավաճ Հայաստան կուսակցության, գիտեք, մտահոգություն բառը նույնիսկ չի սազում, այն ինչ արեցին պարզապես, հա, մի քաղաքական ուժի հետ եւ բազմաթիվ հայտարարությունների համաձայն այսօր այստեղ հավաքվելու են ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության համակիրները, ներկայացուցիչները, կուսակցականները, մեր քույրեր, եղբայրները, այլ նաև գրեթե հայկական իրական, կրկնում եմ, իրական, ոչ թե Նիկոլի ջեբի, ոչ թե գրպանի, այլ ջեբի, հա, ընդդիմությունը, այլ իրական ընդդիմությունը, որը այո, շատ լավ հասկանում է, որ այստեղ ոչ թե լուծվում է Բարգավաճի 10, 20, 30, 50 ձենի պատմությունը, այստեղ լուծվում է առհասարակ մենք դեպի ուր ենք շարժվում, հետևաբար այդ մենք, ես նկատում եմ երկիրը, հետևաբար եթե երկիրը շարժվում է այն ճանապարհով, որը փորձում են մարդկանց վզին փաթաթել այս իշխանությունները, ապա Պարոն Աբովյան, ընդդիմությունը եւ ԲՀԿ-ն հիմա պայքարում են, որպեսզի ձայները ԲՀԿ-ի տան, չէ, ինչպես դուք եք ասում, եւ հաշվարկի արդյունքում այնքան ձայն լինի, որ կարողանա ԲՀԿ-ն հայտնվել խորհրդարանում։ Դրա պայքարն է, չէ՞։ ԲՀԿ-ն պայքարում է միայն եւ միայն մեր ընտրող քաղաքացիների ձայների պաշտպանման համար։ Հետևաբար, հաշվի առնելով բոլոր հանգամանքները, մեր քաղաքացիների քվեն ավելի քան բավականացնում է, որ Բարգավաճ Հայաստանը հայտնվի պարլամենտում, բայց փիլիսոփայությունը այս ամեն ինչի, ուզում եմ մենք հստակ հասկանանք, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու յուրաքանչյուր քվեն պետք է պաշտպանվի։ Եթե չպաշտպանվեց, եթե այս խուժանությունը, որին մենք ականատես ենք, որովհետև մենակ Բարգավաճի շուրջ չի, չէ, գործընթացները, առհասարակ Հայաստանի Հանրապետության գործընթացների ներքո է։ Ինչ կշահի ընդդիմությունը վերցնելով մանդատները։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության ժողովրդի այն մասը, որը ընտրել է ընդդիմությանը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, ինչ է շահելու։ Ես առայժմ զերծ կմնամ հասկանալի պատճառներով։ Քաղաքական ուժի ներկայացուցիչ Ես վերջացնեմ։ Հա, որպես քաղաքական ուժի, տեսեք, որպես քաղաքական ուժի, չէ, ուզում եք դուք խոսացեք, ես գնամ։ Ուզում եմ, որ զերծ չմնաք, մեկնաբանեք, մարդիկ լսեն։ Տեսեք, մարդիկ միջև մեկնաբանելը, չէ, առհասարակ երբ որ մարդ ինչ-որ գործողություն է կատարում, գաղտնիք եմ բացում, Լիա ջան, տեսեք, Երբ որ մարդ գործողություն է կատարում, սկզբից որոշակի ենթագործողություններ է, հետո չի կարելի օրինակ ինչ որ մի գործողության մասին խոսել, երբ որ հիմքում այդ գործողության առայժմ ոչ մի բան չկա։ Եկեք սպասենք, տեսնենք ինչ է լինում, համաձայն այդ նորմալ եմ, չէ՞ բացատրում, համաձայն այդ մեր տեսածի արդեն ընդդիմությունը, նաև Բարգավաճ Հայաստանը իր հետևությունները կանի եւ բնականաբար այդ ձեր հնչեցրած հարցերի պատասխանը կտա։ Այսինքն մենք կարանք այսօր խոսանք ինչ կլինի, օրինակ, եթե սենց լինի, եթե սենց լինի։ Հիմա մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ եթեներով հենց հիմա այս րոպեին, այսօր խոսալ չի կարելի։ Ձեր կարծիքով ինչու այս փուլում Գագիկ Ծառուկյանի նկատմամբ մեղադրանք առաջադրվեց։ Շատ պարզ պատճառով, սա ուղղակի անթաքույց ճնշում է, որի մասին նույն Փաշինյան Նիկոլը առավոտից երեկո խոսում է եւ չի էլ թաքցնում, որ ճնշումների միակ նպատակը դա նեյտրալիզացնել հայամետ ուժերը, կոպիտ ասած, որ իրանք հանգիստ գնան իրանց թուրքերի, ադրբեջանցիների հետ իրանց հարցերը լուծեն։ Սա է, եթե սա շատ հա տնավարի բացատրենք։ Կողմ այսօր ասել է հացին կակա են հասելու, այդ թվում ձեր ուժի ղեկավարը եւ մյուս։ Թույլ տվեք, ես չմեկնաբանեմ Հայաստանի Հանրապետության այս կամ այլ քաղաքացու, հա, խոսքերը, որոնք իրենց մեջ վիրավորական կոնտեքստ են պարունակում։ Եկեք անենք հետևություն։ Ըստ էության իշխանությունը չունի ասելիք, բացի ռեպրեսիվ ապարատը միացնելու, այսինքն ոչ թե կառուցողական դաշտում, այլ հայանպաստ դաշտում այս իշխանությունը անելիք չունի, որովհետև եթե ինքը անելիք ունենար, ինքը մի քիչ չափավոր կխոսեր եւ նվազագույնը կհարգեր գոնե իր ընտրազանգվածին, չնետելով մարդկանց, քաղաքացիներին իրականում հակամարտության մեջ, որովհետև սրանով ինքը իր համակիրներին ու սենց ասենք, հա, ոնց որ սենց նախապատրաստում է, ես չգիտեմ ինչի է նախապատրաստում, բայց նախապատրաստում է ինչ որ վատ քայլերի։ Ես մի բան ասեմ եւ վստահաբար կարող եմ պնդել, որ իշխանությունը չունի ասելիք Հայաստանի ժողովրդին, իշխանությունը չունի ասելիք Հայաստանի Հանրապետությանը, իշխանությունը ունի միայն կատարելիք ինչ-որ գործողություններ կամ հրահանգներ, միգուցե, չգիտեմ, որը ինքը ստացել է արտաքին ուժերի կողմից եւ որում ինքը ըստ էության մեղադրում է ընդդիմությանը։ Այսինքն այն ինչ իրանք անում են, հա, իրանք մեղադրում են ընդդիմությանը եւ սա իմիջիայլոց ասեմ մանիպուլյատիվ գիտություն կա, չէ՞, soft power-ը, փափուկ ուժը։ Այնտեղ կա հետեւյալ մի դրույթ, որ եթե ուզում ես խուսափես պատասխանատվությունից, այն գլխից մեղադրի քո օպոնենտին այն հանցագործությունների մեջ, ինչը դու պատրաստվում ես անել, ինչը մենք հիմա ակնհայտ տեսնում ենք։ Պարոն Աբովյան, հրապարակեց ԿՀ-ն նաև վերահաշվարկի արդյունքները եւ տեսանք, որ ԲՀԿ-ի օգտին 100-ից ավել ձայն ավելացավ։ Դա եւս պատկերը չփոխեց։ Տեսեք, իրենք շատ լավ գիտեին, որ 147, եթե չեմ սխալվում, ձայներով ավելի է բարձրանում եւ այս պարագայում Բարգավաճ Հայաստանը անցնում է։ Ինչ արեցին։ Իրենց բարեկամ, հա, ժողովրդի լեզվով ասած ափալ-թափալ, հա, դե տենց եմ ասում, որ ավելի լավ հասկանան էլի իրանք։ Ափալ-թափալ տենց հավաքվեցին ու որոշեցին շուտ էլի ձայները նվազեցնել։ Սա ակնհայտ է, ախր հասկանում եք, մենք ոչ մի ինչ-որ տակից բան չկա։ Ինքը բացահայտ, ակնհայտ, ուղիղ պրոցես է։ Մենք փորձում ենք ինչ-որ ենթատեքստեր գտնել, բաներ տակից, չէ, Ժորժ ջան, չկա ենթատեքստ։ Այս մարդիկ կոպիտ ասած, կացինը առած, մուրճ էլ չի, կացինը։ Իրանց բարեկամ եղբայրների սիրած զենքն է։ Կացինը առած, ուղղակի կացնահարում են ամբողջ նույնիսկ ժողովրդավարության նշույլները եւ անհամաձայններին։ Մի հարց ունեմ ես իշխանություններին։ Հիմա ինչ, այն մարդիկ, ովքեր ձեզ հետ համաձայն չեն, հայ ժողովուրդը չեն, այսինքն իրենք ընկալում են հայ ժողովուրդը միայն այն մարդկանց, ովքեր իրանց հետ համաձայն են։ Ունեմ վատ նորություն իրանց համար։ Իրանց հետ շատ քիչ մարդ է համաձայն, նույնիսկ այն մարդիկ, ում այս կամ այն եղանակով տարել էին ընտրության։ Շնորհակալություն։